Հայաստանի անկախության 25-ամյակին նվիրված համահայկական գիտաժողով Երևանում, որը համախմբել է Հայազգի անվանի գիտնականների բազմաթիվ երկրներից։ Նրանց ուշադրության կենտրոնում տարբեր ոլորտներ են՝ կենսաբանությունից մինչև համակարգչային գիտություն։ Ինչպես անել, որ Հայաստանը իր հիմնական խաղակարտով գիտական հզոր ներուժով կարողանա մրցունակ լինել գիտական աշխարհում, ռեպորտաժում։ Հենց աշխարհը նվաճած հայ գիտնականը մոտեցավ խոսափողին գիտաժողովի դահլիճում նույնիսկ աստիճանների վրա նստելու տեղ չմնաց։ Ռուսաստանում ԱՄՆ-ում և Չինաստանում բնակվող ու հայերեն գրեթե չիմացող Արտեմ Օգանովը միանգամից չկողմնորոշվեց, ինչ լեզվով հաղորդակցվել՝ ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն, իտալերեն։ Թվարկումը գուցե շարունակեր, եթե երիտասարդների հիացական ծիծաղը չընդհատեր։ Համահայկական գիտական համաժողովը նախաձեռնած բյուրեղագետ Արտեմը պրոֆեսոր է 33 տարեկանից, հիմա 41 է։ Հայ տնտեսագետի ու հրեա լրագրողուհու խառնուրդ գիտնականը համակարգչային դիզայնի նոր մեթոդների հեղինակ է, լաբորատորիաների հիմնադիր ԱՄՆ-ում և Մոսկվայում։ Աշխարհը նվաճելուց հետո կամ այդ ընթացքում երիտասարդ պրոֆեսորը Երևանում պնդում է, իր տունը սա է, Հայաստանը։ Առանց տան ապրել չի լինի, հիմա տնից առաջարկում է հայերին հարազատների հետ մշտական կապի մեջ լինել։ Աշխարհի բոլոր հայերը հարազատ տան հետ պետք է կապ ունենան։ Եթե սա մեր տունն է, ուրեմն պետք է տան համար օգտակար լինենք։ Ինչքան շատ տանք, այնքան բավարարված մեզ կզգանք։ Անձամբ ինքը Արտեմ Օգանովը գործի է անցել։ Բացի նրանից, որ մոսկովյան լաբորատորիայում ընդունում է հայ ասպիրանտների, որոշել է իրար գլխի հավաքել աշխարհի գիտնականներին ու ստացել Հայաստանի նախագահի աջակցությունը։ Այս մակարդակի առաջին քննարկմանը աշխարհահռչակ հայերով գլուխ գլխի են տվել, որ գիտության ոլորտում հեղափոխություն անեն։ Առաջին ու շատ պարզ բանաձևը ակադեմիկոս Յուրի Հովանիսյանն է առաջարկում։ Նա, ում պատվին անվանվել է Մեդելեևի աղյուսակի 118-րդ տարը, Օգանեսոն, հորդորում է երիտասարդներին չլինել անտարբեր, մտածել, գործել, նվիրվել։ Միայն մի միջոց կա, որ դու գործով պետք է օրինակ լինես ստացած։ Այսպիսի օրինակների պակաս այս սրահում չկա։ Մի քանի տասնյակ գիտնական տեխնոլոգիական հաստատություններ հիմնած Նուբար Ավֆեյանը կես ժամ ու կարելի է ասել առաջին անգամ պատմեց իր 30 տարվա աշխատանքի մասին, ինչը ոմանք գիտական ֆանտաստիկա կկոչեն։ Նրա լաբորատորիաներում, որտեղ իդեպ քաղցկեղի պատվաստանյութ են ստեղծել, մոտեցումը 180 աստիճանով այլ է, ոչ թե գիտությունից են սկսում, որ հասնեն կիրառության, այլ հակառակը։ Մենք ամբողջ պրոցեսը սկսում ենք շղթայի մյուս ծայրից, այնինչ թվում է անողջամիտ, մենք դա ենք վերցնում, մտնում ենք լաբորատորիա ու դարձնում ողջամիտ։ Ռիսկի ախորժակը երբեք մի կորցրեք։ Կիրառական աշխարհից եկող հաջողակ ձեռնարկատիրոջ գլխավոր խորհուրդը երիտասարդ գիտնականներին սա է։ Նուբար Ավֆեյանի ասածը ամրապնդվեց փայլուն օրինակով, երկրորդ շարքում համեստորեն տեղավորված Ռուբեն Վարդանյանի բիզնես մոտեցումներով։ Այդիա հիմնադրամի նախագահը մի քանի րոպեում ապացուցեց. 21-րդ դարում ոչ թե նավթն է կարևոր, այլ ուղեղը։ Այս փուլում Ռուբեն Վարդանյանը կարևորում է. բոլոր հայերը պետք է միմյանց լսել կարողանան։ Մենք պետք է պահանջկոտ լինենք մեր նկատմամբ, ես չեմ ուզում համեմատվել Մոլդովայի հետ, չեմ ուզում համեմատվել Ադրբեջանի հետ, ես ուզում եմ համեմատվել հզորների հետ, պետք է վստահ լինենք, որ ունենք բոլոր հնարավորությունները առաջատարների շարքում դասվելու համար, մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր բոլոր առավելությունները օգտագործենք, դրա համար եկեք միավորվենք ու դառնանք լավագույնը այն ուղություններում, որտեղ առավելություն ունենք։ Ֆունդամենտալ գիտությունը չի կարող միայն պետբյուջեի միջոցներով զարգանալ, ունենք ունիկալ ներուժ, ասած ու միանգամից էլ գործի անցավ, Ռուբեն Վարդանյանը հայտնում է գիտաժողովի գլխավոր լուրը, գիտության ու տեխնոլոգիաների աջակցության հիմնադրամ է ստեղծում, շեշտը դնելու են 4 ուղությունների վրա՝ կրթություն, դրամաշնոր գաղափարների համար, տաղանդավորներին պետք է շանս տալ, երրորդը վենչուրային ֆոնդն է և 4-րդը արտադրանքի մի մասը բերել Հայաստան։ Առաջին ներդրումն անում է Վարդանյանների ընտանիքը՝ 10 միլիոն դոլար։ 10 միլիոնը հետո կդառնա 150 միլիոն դոլար։ Հիմա մենք մի վիճակում ենք, երբ հասարակությունում վստահություն չկա։ Մարդիկ չեն հարգում փողը, գիտությունը, կորցրել են ընդհանուր հարգանքը մարդու նկատմամբ։ Պետք է ջանք չխնայենք ու ապացուցենք, որ կարող ենք, որ հնարավոր է։ Գիտաժողովը նախաձեռնած Արտեմ Օգանովը պատրաստ է տեղափոխվել Հայաստան աշխատանքի լավ առաջարկի դեպքում։ Երիտասարդ պրոֆեսորը ժպտում է, թող առաջարկեն, կտեսնենք։ Ինչու ոչ, թեև խոստովանում է, մոսկովյան իր լաբորատորիան պահել է Հայաստանի գիտության ֆինանսավորման 5%-ն է։